Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում Նախորդին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդես է եկել իշխող Եդինայա Ռասիա կուսակցության արտահերթ համագումարում։ Իր ելույթում Պուտինը որոշ ուշագրավ մտքեր է հնչեցրել։ Լսենք։ Не может, как некоторые страны в обмен на колбасу отдать свой суверенитет и стать чьим-то сателлитом. Мы должны помнить и никогда не забывать, и детям нашим наказать. Россия или будет суверенной, самодостаточной, суверенной державой, или ее вообще не будет. Это очень важная вещь, которая всегда должна быть у нас в голове и в сердце. Բարդը չհամաձայնել այն մտքերի հետ, որոնք արտահայտում է Պուտինը և որոնք թերևս ունիվերսալ են բոլոր ժողովուրդների ու պետությունների համար։ Ինքնիշխանության արժեքն է, որ կարող է լինել որևէ պետականության ամրության ու կենսունակության հիմքում։ Միևնույն ժամանակ Պուտինը թերևս ամբողջապես իրավացի կլիներ, եթե արձանագրեր նաև կարևոր շարունակությունը։ Որևէ երկրի, այդ թվում Ռուսաստանի ինքնիշխանությունը չպետք է իհարկե հանձնվի երշիկի դիմաց, բայց նաև չպետք է կառուցվի այլ ժողովուրդների, պետականությունների ինքնիշխանության դիմաց կամ ինքնիշխանության հաշվին։ Որևէ ուժային կենտրոնի, այդ թվում և Ռուսաստանի ինքնիշխանությունը չպետք է կառուցվի ավելի փոքր երկրների և չպետք է ենթադրի որպես սնուցում այլ երկրների ինքնիշխանության ոտնահարումը։ Սրանով հանդերձ, սակայն, թերևս առավել կարևոր ու առանցքային է մեկ այլ հանգամանք։ Ինքնիշխանությունն այդու հանդերձ տվյալ խնդիրն ունեցող, տվյալ նպատակը հետապնդող հանրությունների և ժողովուրդների, պետականությունների գործն է, գիտակցման և արժևորման և դրանից բխող գործողությունների հրամայականը։ Այդ տեսանկյունից հավակնությունները, օրինակ Հայաստանի ինքնիշխանության հանդեպ, եղել են և լինելու են միշտ։ Դրանք կարող են արտահայտվել տարբեր կերպ, դրսևորվել և իրացվել տարբեր մեթոդաբանությամբ։ Մեկի դեպքում կոշտ, մյուսի դեպքում փափուկ ուժի տեխնոլոգիաներով, մեկի դեպքում մտրակի, մեկ այլ դեպքում կարկանդակի ուժով, սակայն գործնականում եղել են կան ու լինելու են, քանի դեռ աշխարհում կան ուժի կենտրոններ, որոնք իրենց ծավալով ու կշռով անհամեմատ ավելին են և պարբերական պայքարի մեջ են համաշխարհային ազդեցության համար։ Առանցքայինն այն է, թե մենք, հայերս և հայաստանցիներս, նաև Սփյուռքի հնարավոր օգնությամբ, որքանով ենք ունակ գնել Հայաստանի ինքնիշխանության բանաձևը, այն էլ բարդ ու սեղմվող միջազգային միջավայրում, որքանով ենք ունակ մշակել բանաձևեր, որոնց շնորհիվ ինքնիշխանության համար աշխատանքն ու դրա արդյունավետությունը ոչ թե կպարփակվի որևէ ընտրության տրամաբանությամբ, այլ հենց որևէ ընտրությունից խուսափելու և մեր ներքին բովանդակության շնորհիվ արտաքին բազմավեկտոր հարաբերության իշխանություն ընձեռելու։ Թեմայի վերաբերյալ առաջիկա օպեներին զրուցելու եմ հանուն հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Բարի երեկո, պարոն Մեհրաբյան, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք մեզ միանալու։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Մեհրաբյան, Վլադիմիր Պուտինը իր հայտնի ելույթում նշեց, որ իրենք կամ կլինեն որպես կայսրություն կամ ընդհանրապես չեն լինի։ Իհարկե Ռուսաստանի կայսրապաշտ մոտեցումները դեռևս վաղուց են հայտնի, բայց արդյոք այս հայտարարությունների հասցեատերերից մեկը Հայաստանն է և ինչ մեսիջներ կան Պուտինի այս հայտարարության մեջ։ Այս հայտարարության հասցեատերը յուրաքանչյուր հետխորհրդային երկիր է, Հայաստանն էլ իշարս այլոց, և սա ուղակի բարձրաձայնված ուղիղ տեքստով հնչեցված սպառնալիք է Հայաստանի Հանրապետությանը, հայկական պետականությանը և հայ ժողովրդի գոյությանը, մենք սա պետք է հասկանանք։ Ինչ վերաբերվում էր ձեր նախաբանում ասած ընտրությունից խուսափել, չգիտեմ, բազմավեկտոր եւ այլ, այդ հեքիաթները մոռացեք։ Դուք կամ չարիքի կողմն եք, կամ չարիքի կողմը չեք, երրորդ տարբերակ չկա եւ չի լինելու։ Եվ նման ճոխություն ձեզ թույլ չեն տալու։ Երբ նա խոսում է, որ ինքնիշխանությունը չի փոխի երշիկի հետ, ավանդական սինդրոմ է,
կաթոլիկ չենք դառնա, թուրք կդառնանք եւ դառան։ Հիշում ենք, շատ չի անցել, ընդամենը 600 տարուց քիչ պակաս։ Եվ սա այդ հիվանդության, այդ ուղեղի մի ախտի դրսևորման շարունակությունն է։ Եվ մենք ոնց որ մեր անի թագավորությունը զոհաբերեցինք այդ ախտին, մենք երկրորդ անգամ նույն բանը չենք պատրաստվում անելու եւ թույլ չենք տա, որ անեն, որքան էլ փալասներ հիմա այնց մեզ ավետեն, որ չգիտեմ, գնացել են հետները, բան են խոսացել, ինչ են արել, ինչ չեն արել եւ դրանով բավարարվել։ Ժամանակն է մենք հասկանանք մենք ինչ ենք ուզում, մենք որոշակի անենք, մենք որտեղ ենք, ում հետ ենք եւ ում հետ չենք։ Իսկ ինչ պետք է ուզենք, պարոն Մերաբյան, ինչ պետք է ուզենք, ում հետ պետք է լինենք եւ ում հետ չլինենք, ինչպես խուսափել այն չարիքից, որի մասին դուք խոսում էիք։ Դիմագրավել է պետք չարիքին, ոչ թե փորձել գործարքի գնալ եւ ինքնախաբեությամբ զբաղվել, թե դա հնարավոր է, չի լինելու, ձեզ թույլ չեն տալու։ Դուք էլ ասացիք, որ այո, սկզբից մտրակիով կգան, հետո բլիթով կգան, այո, հետո նաև փափուկ բարձով կգան, կդնեն որոշ գիքորների դատարկ գլխի տակ, հետո նրանք դուրս կգան ու մեզ բաներ կբացատրեն, մի ուրիշ գիքոր էլ մեզ կբացատրի, թե ԵԱՏՄ-ն շատ լավ կառույց է, չգիտեմ, եւ այլ եւ այլ։ Այդ անմեղսունակները չպետք է հարկատուների հաշվին աշխատավարձ ստանան եւ մեր պետության ճակատագիրը որոշեն։ Հələ մի բան էլ մեզ խելք սովորացնեն։ Պարոն Մերաբյան, Պուտինը նաեւ այսօր արդեն նշել էր, որ ռուսաց լեզուն ԱՊՀ ժողովուրդների ընդհանուր ձեռքբերումն է, ընդհանուր առմամբ վերջին շրջանում Ռուսաստանը ռուսաց լեզվի զարգացման եւ տարածման համար բավականին լուրջ քայլեր է անում, օրինակ կհիշենք Արցախում ցանկանում էին պետական լեզվի կարգավիճակ տալ։ Ընդհանուր առմամբ ինչպես հասկանանք Պուտինի այս հայտարարությունը ռուսաց լեզվի վերաբերյալ, որը վերաբերվում էր ԱՊՀ երկրներին։ Շատ պարզ, լեզվական գործոնը էքսպանսիայի կարևորագույն տարրերից մեկն է, եւ Հայաստանը պետք է ուղղակի հնարավորինս շատ սահմանափակի ռուսաց լեզուն բոլոր առումներով, եւ ստեղ Չայկովսկի ու Պուշկինի մասին հեքիաթներով թող ոչ մեկ գլուխները չտանի։ Դա ֆաշիստական ռոպագանդայի լեզուն է, դա Մարգարիտա Սիմոնյանի լեզուն է, դա Հայաստանի Հանրապետության գլխին քարկցելու լեզուն է, դա Հայաստանը պետականությունից զրկելու եւ հայ ժողովրդին մինչեւ վերջին հայը Կովկասից վտարելու լեզուն է, եւ այլն։ Պարոն Մերաբյան, նշում եք, որ պետք է պայքարել այդ չարիքի դեմ, բայց ձեր նշած չարիքը այստեղ բավականին շատ լծակներ ունի Հայաստանում։ Հասարակ օրինակ, եթե Ռուսաստանը որոշի, որ չի տրամադրելու այլևս գազ Հայաստանին, արդյոք մեր հասարակությունը պատրաստ է ապրելու առանց այդ գազի, կամ ինչ պետք է մենք անենք, որպեսզի մեր հասարակությունը պատրաստ լինի դրան, այն քայլերին, որը Ռուսաստանը իրականացնելու է, եթե մենք որոշենք պայքարել, իրապես պայքարել իրենց դեմ։ Ուրեմն, այո, ինքնիշխանությունը երշիկի դիմաց չեն փոխում, գազի դիմաց էլ չեն փոխում, մանավանդ երբ որ այդ գազը կողքերը լիքն է։ Այո, որոշակի ժամանակ էլ, այո, կարող է դժվար լինել, որովհետև ազատությունը գին է պահանջում, մենք այդ գինը ըստ էության վճարել ենք, մնացածը ժամանակավոր դժվարություններ են լինել, եւ այո, մենք պետք է դրան դիմագրավենք, որովհետեւ մենք պատասխանատվություն ունենք մեր երեխաների եւ մեր ապագա սերունդների նկատմամբ, եւ այո, մեր այսօրվա մի հատ ավել սվիտեր հագնելու, չհագնելու համար մենք չենք կարող դրա վրա քարկցել։ Չարչիական մտածողությունը եւ պետական մտածողությունը, դրանք հակառակ են իրար, տրամագծորեն հակառակ։ Մորթապաշտությունը եւ արժանապատվությունը, դրանք հակառակ են իրար, թե անձնական, թե ազգային։ Իսկ ինչպես հասարակությանը տրամադրել դրան, ինչպես հասարակության մեջ ներդնել այդ գաղափարները։ Հասարակությունը գաղափարներ ներդնելու կարիքը չունի,
քաղաքական դասը պետք է այդ գաղափարը իր մեջ ներդնի եւ ջիքորի նման իրեն չպահի։ Պարոն Մեհրաբյան, եւս մեկ հարց, որ իհարկե պետք է հասկանալ, Ռուսաստանը ամեն դեպքում բավականին լուրջ լծակներ ունի եւ նաեւ ներգրավված է ինչ որ առումով նաեւ հայ-ադրբեջանական բանակցություններում։ Դուք նշեցիք, որ մենք արդեն այն գինը վճարել ենք, որը մեզ թույլ կտա բաժանվել ստեղության Ռուսաստանից։ Ձեր կարծիքով, ըստ Ռուսաստանի, մենք արդյոք այդ գինը վճարել ենք, թե էլի կան զիջումներ, էլի կա գին, որը մենք պիտի վճարենք։ Ինձ չի հետաքրքրում Ռուսաստանը ինչ կարծիք ունի, մենք գին վճարել ենք թե չէ։ Եվ ոչ մեկին չպետք է հետաքրքրի դա։ Կարևորն այն է, որ մենք ոչ թե գինը վճարել ենք, այլ գերա վճարել ենք։ Եվ դա է կարևոր, որ մենք դա գիտակցենք։ Ռուսաստանը, որ ներգրավված է, Ռուսաստանը պետք է դուրս դրվի այս գործընթացից։ Իսկ դրա համար չպետք է գնալ այնտեղ։ Իսկ որ հարթակն է ձեզ լավագույնը վերջում։ Լավագույն մի հարթակ գոյություն ունի, որը տանում է դեպի խաղաղության, եթե մենք մեր խաղաղության օրակարգում մենք ազնիվ ենք, մենք չենք ուզում նոր փորձանք բերենք մեր ժողովրդի գլխին։ Շնորհակալ եմ։ Արևմուտքի հարթակն է, ուրիշ հարթակ չկա, գոյություն չունի։ Շնորհակալ եմ, պարոն Մեհրաբյան, մեզ միանալու համար։ Ես շնորհակալ եմ։